Նրանք, ովքեր ինձ վաղուց են ճանաչում, գիտեն, ես ինձ չեմ պատկերացնում առանց իմ նոթատետրերի։ Իսկ եթե ծանոթ չեք, ողջույն, ես Աննան եմ, Լավ Մամա հավելվածի հիմնադիրը և պարզապես մամա։ Այսօր առաջին անգամ ձեզ ցույց կտամ այն, ինչի վրա աշխատել ենք վերջին ամիսների ընթացքում։ Սա Լավ Մամայի օրագիրքն է, որը մենք ստեղծել ենք Թումանյան Notebooks-ի հետ միասին, և սա պարզապես նոթատետր չէ։ Սա օրագիր է մայրերի համար, որը քեզնից չի սարքում քո լավագույն տարբերակը։ Այն հիշեցնում է, որ դու արդեն իսկ բավականաչափ լավն ես։ Երբ ես մայր դարձա, չկարողացա գտնել մի օրագիր, որը չէր ճնշի։ Ամենուր նպատակներ, արդյունավետություն, իսկ ինձ պետք էր մի վայր, որտեղ կարելի էր անկեղծ ասել. «Ես հոգնել եմ»։ Այդ պատճառով ես այն ստեղծեցի ինքս։ Եկեք մոտիկ ցույց տամ, ինչ կա ներսում։ Այստեղ կա պլանավորում օրվա և շաբաթվա համար, նաև կան էջեր, որոնք ես ամենաշատն եմ սիրում, որտեղ կարելի է կանգ առնել և լինել ինքդ քեզ հետ։ Հաջորդ անգամ ցույց կտամ, թե ինչպես օգտվել նրանից, իսկ առայժմ թող յուրաքանչյուր մայրիկը մի քիչ ավելի շատ աջակցություն ունենա։